Այսօր օրը շաբաթը, իսկ դա նշանակում է, որ մարզայինի եթերում անցնող շաբաթն ամփոփելու է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների դարաշրջանում Հայաստանը նաև Վանաձորը փորձում են համակայլ գնալ աշխարհին, ինչու ոչ նաև առաջատար դիրք զբաղեցնել։ Այս նպատակով Վանաձորում հիմնվել է տեխնոլոգիական կենտրոն, որի ուսանողներն էլ հանդիպել են Հայաստանի ինկուբատոր ձեռնարկությունների հիմնադրամի ղեկավարի հետ, իրենց գիտելիքներն էլ փորձել են ինչ որտեղ երբ խաղում։ Մանրամասները թողարկման առաջին տեսանյութում են։ Վանաձորի քաղաքապետարանի շենքը մի քանի ժամով վերածվեց տեխնոլոգիական համալիրի, այստեղ էր հավաքվել ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տեխնոլոգիական ծրագրերի մասնադիտացող Վանաձորի ու Գյումրու տեխնոլոգիական կենտրոնների ուսանողություն ու դասախոսական կազմը։ Այժմ ծեշտ համագործակցություն ենք սկսում քաղաքապետարանի հետ, եւ շատ ոգևորիչ էր նաեւ քաղաքապետի այսպես մոտիվացնելը այս ծրագրի շրջանակներում, որ այո, իրոք Վանաձորը ունի ելի մարդկային հումքի վրա այդ ներուժը օգտագործելու կարիք, կամ մարդկային ուղեղ, բնական հումք, որի վրա ճիշտ ներդրում կատարելու միջոցով մենք պատրաստ ենք բիզնեսներին ուղղորդել դեպի լոռու մարս, ոչ թե բարերարություն կամ աջակցություն անելու, այլ շատ մեծ ամբիցիայով իրենց բիզնեսների համար լուծում գտնելու տարածաշրջան որպես։ Մենք այսօր փորձեցինք եւս մի առիթ ստեղծել, որպեսզի Վանաձորի եւ Գյումրի երիտասարդները շփվեն։ Այս ամենը Վանաձորի քաղաքապետ պարոն Սամվել Դավթյանի ուշադրության տակ է, բավականին շատ հանդիպումներ են կազմակերպում, բավականին շատ ծրագրեր կան արդեն իր նախաձեռնությամբ, հիմա փորձել ենք անքի կոչել, փորձել ենք բոլորս մի համուր ուժերով փայփայել, անել ամեն ինչ, որպեսի Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը միմիայն զարգացում ապրի։ Ասեմ, որ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը հիմք է հանդիսանալու այլ նմանատիպ պրոյեկտների։ Միջոցառումը պարունակում էր երկու կոմպոնենտ՝ սեմինար քննարկում ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի ղեկավարի հետ եւ ինտելեկտուալ խաղ մրցույթ։ Վանաձորի համար մեզ պետք էր ուղղակի հասկանալ, թե իրականում զուտ շահառուները ինչպիսի ճանապարհ են անցել, ինչպիսի առաջարկություններ ունեն եւ ինչպես են տեսնում իրենց ապագան։ Երկրորդը մեր ծրագրերով եւ մեր փորձով ենք ուզում կիսվել, որովհետեւ մարդիկ չեն կարող իզոլացված մնալ եւ ընդհանրեն դասերի մասնակցել, չիմանալ, թե կուզ իրենց քաղաքում կամ երկրում ինչ է կատարվում։ 250 շահառու, 1200 մասնագետ եւ 5000 ժամ դասընթաց տեղեկատվական տեխնոլոգիաների, գործարարության եւ մուլտիմեդիայի ոլորտում։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի կայացման գործընթացը շարունակվում է, իսկ մինչ այս պահը ստացած գիտելիքները ուսանողներն ամփոփեցին ինչ որտեղ երբ խաղում։ Մեր կառավարման խնդիրներից մեկը ուրեմն Վանաձորում բիզնես ինովացիոն միջավայր ստեղծելն է եւ դրա համար բոլոր բավարար պայմանները՝ մասնագետների կրիտիկական զանգված, մտածելակերպի փոփոխություն, որը իհարկե դեռևս վաղ է խոսել, բայց այդ ուղղությամբ եւս գործընթաց է գնում։ Ընկերություններն ու բիզնեսները գնահատում են ոչ միայն տեխնիկական գիտելիքները, այլ նաև թիմային աշխատանքը եւ մարդկային որակները, որոնք դրսեւորվեցին նաև ինտելեկտուալ խաղում։ Մրցանակային երյակը 9 միավորով գլխավորեց Next Step թիմը, երկրորդ տեղը զբաղեցրեց 7, իսկ երրորդը IT One թիմը։ Բոլոր թիմերը ստացան մասնակցության վկայականներ, իսկ հաղթողները նաև արժանացան պարգևների։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Օրեր առաջ տեղեկատվություն ստացվեց այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Եղնիկն էր կոչվող զորամասի առաջնագծի դիրքերից մեկում, Թշնամու ականանետից ծանր վիրավորում է ստացել Վանաձորի առաջին քաղաքապետ Անդրանիկ Հարությունյանը։ Նա կամավորական ջոկատի մարտիկների եւ զինվորների հետ է եղել սահմանում։ Ըստ աղբյուրի ականանետի պայթյունից նա կորցրել է իր մեկ ոտքը եւ մարմնում առկա են արկի բեկորներ, միացված է արհեստական շնչառության ապարատին։ Մենք գնացել ենք տեղեկատվության հետքերով։ Մտել է ականապատ դաշտ, որպեսզի վիրավորին օգնի։ Դեռ արդյունքում վիրավորվել է նաև ինքը։ Ներկայումս իրան վիրահատել են Ստեփան Անկերտի հոսպիտալում, վերջույթն են հեռացրել, ունի բազմաթիվ բեկորային վնասվածքներ։ Մայիսի 5-ի լույս 6-ի գիշերը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության առաջնագծից Վանաձորեն վերադարձել երկրապահ կամավորականների առաջին ջոկատի անձամները։ Նրանց դիմավորել են Զինակից ընկերները, հարազատներն ու նկարահանող խմբի մեր գործընկերները։ Վաչե Մատինյանն է պատմում։
Վանաձորի արևելյան մուտքի մոտ դիմավորեցին Արցախ մեկնած կամավորների առաջին խմբի 15 անդամին։ Վերջիններս մոտ 1 ամիս է, ինչ գտնվում են Ղարաբաղում եւ ժամկետային զինծառայողների հետ հսկում հայրենիքի սահմանները։ Կամավորական խմբի անդամները նախ եղել են Ստեփանակերտում որպես պահեստային ուժ, որից հետո տեղափոխվել են Զորամաս եւ կատարել մարտական ծառայություն։ Մենք արդեն մենք որպես միավորում մի գումարտակի կարգավիճակ ստացած, արդեն մենք մեր ծառայությունն ենք կատարում Լեռնային Ղարաբաղում։ Լոռու մարզի կամավորների միության նախագահ Կամո Հովանեսյանը նշեց, որ մինչև օրս մարզից Արցախ է մեկնել կամավորների 3 խումբ, մոտ 200 մարդ, նրանցից 60-ն արդեն վերադարձել է։ Ղարաբաղ է մեկնել նաև մոտ 50 կամավոր մարզի տարածքային զինկոմիսարիատներից։ Զինկոմիսարիատի գնացածները ներկայումս 3 ադրությամբ Հատեր գյուղում էին մարտակեր շրջան։ Անդրանից պետք է տեղափոխվեին առաջնային գիծ։ Արցախից վերադարձած թվով 15 կամավորի քաղաքի մուտքի մոտ դիմավորեցին կամավորների հարազատները, ընկերները, երկրաբա կամավորների միության անդամները, Լոռու փողմարզպետ Արսեն Դարփինյանը, Շամյան համայնքի ղեկավարը, ինչպես նաև պարզապես ցանկացողներ։ Քաղաքի արևելյան մուտքի մոտ Շամյան համայնքի ղեկավարի եւ երկրաբա կամավորների միության Լոռու մարզի ղեկավարի նախաձեռնությամբ կամավորներին դիմավորեցին աղուհացով։ Կամո Հովանեսյանը նշեց, որ պլանավորվում էր նմանատիպ միջոցառում իրականացնել ապրիլի 18-ին, երբ պետք է վերադառնար առաջին խումբը, սակայն ինչ-իշ պայմանների պատճառով նրանց վերադարձը հետաձգվեց։ Կամո Հովանեսյանը հավելեց նաև, որ նմանատիպ միջոցառումներ լինելու են բոլոր կամավորների վերադառնալու ժամանակ։ Միտքը վաղուց է եղել, միտքը դեռևս այն տարիներին, որ ծառայել զինվորական ոստիկանությունում, մտածում ենք, որ բանակից զորացրվող տղաներին այդ ձեր դիմավորենք։ Այնպես ստացվեց, որ այդ ձեր միջոցառում չկարողացանք անել, իսկ հիմա միջոցառումը իմնա եւ Շահումյան սովխոզի գյուղապետինը։ Տղեկը ամեն կերպ, ամեն ինչով փորձել են աջակցել իրենց կրտսեր եղբայրներին, զինվորներին մեր, որովհետեւ համատեղ են դիրքերում, այնպես որ ամեն ինչում զինվորը, մեր տղաները նույնիսկ զարմացած են մեր զինվորների առանձնակի քաջության վրա։ Շահումյան համայնքը եւս աջակցություն է ունեցել այս միջոցառմանը։ Համայնքի ղեկավար Այզիկ Մանուկյանը նշեց, որ նմանատիպ միջոցառումը կարևոր է եւ անհրաժեշտ, քանի որ սա նվազագույնն է, ինչ կարող ենք անել կամավորների համար։ Սա հենց հայրենասիրական երիտասարդների ռազմադաստիրական դաստիարակչական բնույթի աշխատանքներ ատարվում, ոգևորում է մեր ազգին, ինքներս զինվոր ենք եւ պատրաստ ենք աջակցելու մեր հայրենիքին։ Լոռու փողմարզպետ Արսեն Դարփինյանը կարևորեց նման միջոցառման անցկացումը։ Պետք է ցույց տալ, որ թիկունքում եւս ուժեղ են եւ միշտ կանգնած են կամավորների ու զինծառայողների կողքին։ Այսօր մենք բոլորս հպարտորեն հավաքվել ենք ընդունելու մեր այն երկրապա կամավորականներին, ովքեր գնացել էին մեր հայրենիքի սահմանները պաշտպանելու եւ այսօր փառքով գալիս են, եւ մենք ուզում ենք, որ իրենց դիմավորենք ինչպես հարկն է, որովհետեւ մենք հպարտանում ենք նրանցով։ Նախ ներկաները աղոտ բարձրացրեցին առաստված հանուն խաղաղության, հետո բաժակ բարձրացրեցին հանուն խաղաղ վերադարձի, ինչպես նաև սամանի խաղաղության եւ զինվորների ու կամավորների անվտանգության համար։ Եվ թողում ես ֆարտիս մեր որպես եւ մեկ թողում մերոս պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն ալֆրիկյանս մեզի չարը զիկոյ արքայություն եզորություն եւ բարքավիճանս ամե։ Կամավորները զարմացած են սամանին կանգնած ժամկետային զինծառայողների մարտական ոգով, պատմում են, որ չնայած Թշնամու կողմից հրադադարի պայմանավորվածության բարբերաբար խախտման, զինվորները հպարտ ու զգոն կանգնած են սամանին եւ հսկում են Թշնամու ամեն մի քայլ, անհրաժեշտության դեպքում էլ արժանի հակահարված հասցնում։ Նորմալ է, մենք խոճապ չենք ապրում, պատրաստ ենք միշտ յուրաքանչյուր արվածի, մենք պաշտպանում մեր հողերը։ Մարտական բարձր աստիճան, շատ ուրախ։ Մեր գնալուց առաջ քաջագործությունները եղել են, գնացել ենք, այդ ժամանակ էլ եղել են, զինվորները միշտ իրենց պարտականությունները կատարել են լիովին լավ։ Գնացել ենք մեր հողի ու ջրի համար, պայքարել ենք մեր երեխեքի համար, մեր զինվորները, երեխեք այրուձից այրուձ են, մեկ 94 տարին որ կռվում էինք, այդ երեխեքը մեզնից ուժեղ են, դուխը տեղն է, ցավը տանում, պաշտպանենք մեր հողն ու ջուրը։ Մեր զինվորները լավ զինվորներ են, հարգանքով, դուխով երեխեք են, իրանց դուխը հերիք կանեմ երեխանցը, ես իրանց ցավը տանեմ, ամեն հարցով պատրաստ են, ամեն կռվին պատրաստ են, որ թուրքի դեմ առաջ գնան,
և Թուրքին ոչնչացնել հակառակորդին։ Դորոկամավորական ջոկատի հրամանատար Գևոր Զաքարյանը նշեց, որ ներկայումս Արցախում զինվորների կողքին են եւս 85 լոռեցի կամավոր, նրանց մի մասը սահմանին է, իսկ մյուս մասը գտնվում է Ստեփանակերտում որպես պահեստային։ Վերջինս տպավորված է ժամկետային զինծառայողների մարտական ոգով եւ պատրաստակամությամբ։ Ինչ կարող եմ ասել, մենք գնացինք իրենց ոգևորելու, բայց մենք էլ իրանցից ոգևորվեցինք, որովհետև տեսանք, թե 18-20 տարեկան երեխաները ամսից ավել խրամատներում են, առանց խրամատից դուրս գալու, առանց հանգստանալու և անտերտունջ իրանք իրանց պարտքը կատարում են խրամատներում և այսօր էլ իրանք անտեղ են։ Կամավորները սահմանին կանգնած զինվորներին մաղթում են անփորձանք ծառայություն և խաղաղ երկինք։ Վերջինս վստահեցնում են, որ անհրաժեշտության դեպքում պատրաստակամ են նորից վերադառնալու և կանգնելու իրենց կրտսեր զինակիցների կողքին։ Արջևում մայիսյան հաղթանակի տոներն են, Վանաձորում տոների նախապատրաստական աշխատանքները ավարտված են։ Մայիսի 1-ից մեկնարկել են համայնքապատկան երգչախմբերի, նվագախմբերի, թատրոնների, թանգարանների ու պատկերասրահների միջոցառումները։ Դրանց օրերի և ժամի մասին կարող եք տեղեկանալ Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքերից։ Նշենք նաև, որ տոների կապակցության պաշտոնական ուղերձը եղել քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Սիրելի հայրենակիցներ, հայրենական մեծ պատերազմի և Արցախյան ազատամարտի թանկագին վետերաններ, մայիսի 9-ին մենք տոնում ենք հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի և Շուշիի ազատագրման օրերը։ Իսկ շնորհավորում են բոլորիս հաղթանակի և խաղաղության տոնի կապակցությամբ։ Հայրենական մեծ պատերազմում հայ ժողովուրդն իր մեծ ավանդը ներդրեց հաղթանակի համար։ Հայ ազգը խորթային այլ ազգերի հետ միասին կերտեց աշխարհի համար այդքան կարևոր պատմական հաղթանակը։ Մեր հայրերի և պապերի պատերազմում դրսևորած սխրանքները ազգին և հայրենիքին անձնվիրաբար ծառայելու և մնացորդ նվիրվելու պայծառ օրինակներ էին։ 1992 թվականին մայիսի 9-ը բերեց եւս մեկ խորուրդ եւ այն կրկնակի տոն դարձավ մեզ համար։ Մեզ պարտադրված պատերազմում մենք կարողացանք զենքի ուժով պաշտպանելու մեր արժեքները՝ ազատությունն ու անկախությունը։ Շուշիի ազատագրում եւ Արցախյան պատերազմում հաղթանակով հայը ցույց տվեց, որ անհնար է կոտրել իր ոգին։ Հայը երբեք չի զարմացել մարդկային ցեղի կիսաձևավորված տեսակի կողմից, մեր ազգի նկատմամբ դրսևորած մարդատիացությունից, նենգությունից, բարին չարից չզանազանելու անասնական համառությունից, որովհետեւ բացի մարդկային բարձրագույն արժեքներ կրողի, ապրողի ու ծնողի, հայ լինելը նաև դժվարություններ հաղթահարելու, բարին սերմանելու, չարին կամք թելադրելու և իր բասկի հզորությունն ապացուցելու մասնագիտություն է։ Մեկ անգամ չէ, որ ընդվզել ենք մեր ճակատագրի դեմ, բայց երբեք չենք դավաճանել այն, կրելու և կռելու մեր դավանանքին։ Դարեր շարունակ դա է եղել մեր նախնիների կերպը, որը փոխանցվել ու սրբորեն կյանքի է կոչվում նրա սերունդների կողմից։ Ավարայր, Սարդարապատ, մեծ հայրենական, արցախյան գոյամարտ և վերջապես ապրիլյան քարորյա։ Ահա պատմության այն հատվածները, ուր մեր մտքի, բասկի ու կամքի դաշինքն աշխարհին ապացուցել ու շարունակում է ապացուցել հայ արգանդի հերոսածին կենսունակությունն ու ապրելու և հարատևելու մեր անկոտրում կամքի անսասանությունը։ Երջանիկ ու կատարյալ է այն սերունդը, որը հարազատ է մնում իր նախնիների արյան կանչին ու կյանքն իմաստավորում է անմահ նպատակների նվիրաբերումով։ Այդպիսի սերունդը մեր հայրենիքի սահմանի անմատչելիությունը, հայի խաղաղքունն ու աշխատանքը իր կյանքի գնով ապահովելու պատրաստ զինվորը, չսակարկելով իր արյան գինը, ապրիլյան քարորյա պատերազմի ընթացքում ադրբեջանական ելուզակներին ու իրենց հովանավորներին մարդկության ճակատագրեր տնօրինող միջազգային անպտուղ կառույցներին ապացուցեց և անհրաժեշտության դեպքում նորից ու նորից է ապացուցելու հայ մտքի ու բասկի դաշինքի անպարտելիությունը, հայի ապրելու և հարատևելու հաստատակամությունը։ Մեր երկրի համար կարևոր այս օրերին կանգնած է հայ զինվորը, իր պապերի և հայրերի օրինակով ամեն օր ապացուցում է թշնամուն, որ հայի ոգին անկոտրուն է։ Ապրիլյան պատերազմի ժամանակ մեր բանակը, զինվորը և ողջ ժողովուրդը մեկ բրունցքի պես արժանի հակահարված հասցրին թշնամուն։ Մեր լուսավոր ու պայծառ տղաները կյանքի գնով պաշտպանեցին և պաշտպանում են իրենց հողն ու հայրենիքը, արժանապատվությունն ու արժեքները։ Ես նախևառաջ ցանկանում եմ գլուխ խոնարհել հայրենիքի պաշտպանության համար նահատակված բոլոր քաջ հայորդիների վառ և հավերժ հիշատակի առջև։ Մայիսը հաղթանակների ամիս է մեզ համար։ Համոզված եմ, որ այս մայիսն էլ կդառնա մեր հերթական հաղթանակի ամիսը։ Փառք ձեզ, արյուծածին հայ մայրեր, փառք քեզ, հաղթանակների դարբին հայ զինվոր, փառք սփյուռքահայ մեր հայրենակիցներին, ովքեր հայրենյաց կանչով եկան ու հավերժ գանվեցին մեր մայր հողին, փառք հայ ժողովրդին, որ իր ազգանվեր միասնության պահ ու սարսափով պատեց ամբարտավան թշնամու տկարամիտ ուղեղը։ Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյան։ Վանաձորի քաղաքապետը նաև շնորհավորական ուղերձ է հղել մայիսի 8-ին իրենց տոնը նշող երկրապահներին, ուղերձում մասնավորապես ասվում է. Հարգելի երկրապահներ, ազատամարտիկներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ երկրապահի օրվա արթիվ։ Մայիսը հայ ազգի համար հաղթանակների ամիս է և պատահական չէ այսօրվա ընտրությունը որպես երկրապահի օր։ 1992 թվականին հենց այս օրը սկսվեց Շուշիի ազատագրման օպերացիան։ Արցախյան ազատամարտում երկրապահներն իրենց անձնազոհության և նվիրվածության շնորհիվ կերտեցին նորանկախ Հայաստանի պատմության լավագույնները։ Երկրապահները եղել են ազգային բանակի հիմքն ու հիմնակարը, և նրանց ջանքերի շնորհիվ է նաև, որ մենք այսօր ունենք կայացած հզոր և փորձություններին դիմակայելու
պատրաստ զինված ուժեր։ Ապրիլյան պատերազմի ժամանակ երկրապահը կրկին լծվեց հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ Մեր երկրապահներն իրենց փորձն ու ավանդն են ներդնում կանգնելով հայ բանակի և զինվորի կողքին։ Երկրապահը եղել է, կա և կմնա մեր ազգի ոգին։ Եվս մեկ անգամ շնորհավորելով երկրապահի օրվակապակցությամբ խոնարհվում եմ հայրենիքի պաշտպանության համար նահատակված բոլոր քաջ հայրենիքների հավերժ հիշատակի և շիրիմների առջև։ Մաղթում եմ ձեզ, ձեր ընտանիքներին ու մեր ողջ ժողովրդին խաղաղություն, առողջություն և երջանկություն։ Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյան։ Սա սպասվողի մասին, այժմ ներկայացնեմ ֆրանկոֆոնիայի օրերի ամփոփմանը նվիրված միջոցառումը։ Երաժշտական տոնը կազմակերպվել է Վանաձորի 3-րդ երաժշտական դպրոցում։ Մյուս մանրամասները տեսանյութից։ Այս տարի Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան թիվ 3 երաժշտական դպրոցին էր հնարավորություն ընձեռվել ֆրանկոֆոնիայի օրերը Հայաստանում միջոցառումների շարքն ամփոփել սեփական հարկի տակ։ Ֆրանկոֆոնիայի օրերի ամենամյա անցկացումը Հայաստանում մշակութային կյանքի մի մասն է կազմում։ Յուրաքանչյուր տարի ֆրանկոֆոնիայի օրերը մեծ շուքով նշում են նաև Լոռու մարզում, հատկապես այն պատճառով, որ մարզը սերտ բարեկամական կապեր ունի Ֆրանսիայի հետ։ Մարզի տարբեր համայնքներում մոտ 2 տասնյակից ավելի միջոցառումներ են կազմակերպվել նվիրված Ֆրանսիայի մշակույթին։ Լոռու մարզվետի խորհրդական Լևոն Ասլանյանը նշեց, որ միջոցառումները այնքան շատ էին, որ նախատեսված 2-ի փոխարեն տևեցին մի քանի ամիս։ Սկսած մարտ ամսից ամբողջ հանրապետությունով մեկ, այդ թվում նաև մեր մարզում, կազմակերպեց ֆրանկոֆոնիայի, ասում են սովորաբար երկամսյակ, բայց մեր մոտ դա տևում է մի քանի ամիս։ Եզրափակիչ միջոցառումը նվիրված էր ֆրանսիական երաժշտությանը։ Մինչ միջոցառման սկիզբն ազդարարել է, ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին սահմանին զոհված հերոսների հիշատակը, այնուհետև հնչեց Ֆրանսիայի օրհներգը։ Միջոցառման ընթացքում երաժշտական դպրոցի աշակերտները նվագեցին ֆրանսիացի երգահանների հայտնի կատարումները, ներկայացին նաև նրանց պատմությունը։ Երաժշտական կատարումները հնչում էին լարային, փողային և դաշնամուրային գործիքներով։ Միջոցառմանը մասնակցում էին 2 երգչախումբ և վոկալ կատարողներ։ Երաժշտական դպրոցի փոխտնօրեն Ռոզա Արաքելյանը նշեց, որ իրենց սաները ֆրանսերեն սովորել են հեշտությամբ։ Նրանց օգնել է դպրոցի տնօրենը, նաև ֆրանսերենի մասնագետների օգնությանն են դիմել։ Բավականին հեշտ սովորեցին իրանք։ Դե մենք իրանց բացատրեցինք բարերը, բարերի միտքը։ Մեր տնօրենը որոշ չափով գիտի ֆրանսերեն, երեխաներին օգնեց, սովորացրեց և միտքը հասկանալով էին նրանք երգում։ Վանաձորի 3-րդ երաժշտական դպրոցի սաները միջոցառումն ամփոփեցին Շարլ Ազնավուրի «Քեզ համար Հայաստան» երգով։ Մարզկենտրոնի բոլոր հրապարակներում ու այգիներում, մայրուղիներում ու փողոցներում տարվում են կանաչապատման և խնամքի աշխատանքներ։ Ինչպես մեր նախորդ թողարկումներում նշել էինք, վերջին մի քանի ամսում ետվեցին ծառեր, մաքրվեցին այգիներ ու պուրակներ։ Այժմ քաղաքում ծաղկապատման աշխատանքներն են բուրան ընթացքի մեջ։ Վանաձորում բուրըն ընթացքի մեջ են ծաղկապատման աշխատանքները, սակայն հակառակ կրտնաջան աշխատանքներին ու ներդրված միջոցներին, նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության աշխատակիցները հիասթափությամբ ու ինչ-որ տեղ նաև վրթովմունքով են խոսում քաղաքի բնակիչների մասին։ Նշենք, որ վրթովմունքն արդարացված է, տնկված ծաղիկները լույսը բացվելուն պես անհետացած են լինում։ Քաղաքացիները դրանք տանում են իրենց այգիներ։ Ժողովուրդ, մեր քաղաքը ծաղկեցնում ենք, խնդրում ենք, որ չջարդեք, չգողանաք, չփշրեք, հետո դժգոհում եք, որ քաղաքը սիրուն չի, գեղեցիկ չի, խնդրում ենք բոլորիս կողմից, բոլորիս, որ քաղաքը գեղեցկացնում ենք ու ձեր չտակ։ Հիմնականում գողանում են, չի կարելի, թող մոտենան խնդրեն, մի ծաղիկ տանք, բայց չգողանան,
քաղաքը գեղեցկացնում ենք իրանց համար, որ իրանք նստեն, վայելեն։ Վանաձորցիները պետք է ավելի սրտացավ վերաբերմունք դրսևորեն համայնքի ու հատկապես լավ գործերի նկատմամբ, չտանեն ծաղիկները, իսկ հրապարակներ ու այգիներ այցելելիս թույլ չտան երեխաներին փչացնել դրանք։ Քաղաքապետարան ոստիկանություն համագործակցության շրջանակներում խնամված առածքներում կհաստատվի վերահսկողություն, այնուամենայնիվ քաղաքապետարանից ևս մեկ անգամ կոչ և հորդոր քաղաքացիներին, այս անգամ հույսով, որ գիտակցաբար կմոտենան հարցին և բանը չի հասնի պատժամիջոցների կիրառմանը։ Հերմինե Յավերյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Այժմ մարզական անցուդարձից մայիսի 1-ին Իրանի Իսլամական Հանրապետության մայրաքաղաք Թեհրանում մեկնարկեց խուլու համրերի իմշամարտի աշխարհի առաջնությունը, իսկ մայիսի 2-ին մրցակոր դուրս եկած 50 կիլոգրամ քաշային վանաձորցի Սենիկ Սերոփյանը հունահռոմեական ոճում բացահայտ հաղթանակ դարավ թուրք և ռուս մրցակիցների նկատմամբ և դուրս եկավ եզրափակիչ փուլ։ Եզրափակչում մեր մարզիկը 13-4 հաշվով հաղթեց իրանցի մարզիկ Մոջաբա Ասաբիդիջվանդին, նվաճելով ոսկե մեդալ։ Այժմ եք հայտարարություն մեկնարկում է լավագույն մարզական ընտանիք մրցույթի Վանաձորի համայնքային փուլը։ Այն տեղի կունենա հունիսի 10-ից 12-ը Վանաձորի ատլետիկայի մարզադահլիճում։ Մրցույթն իրականացվում է Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար։ Մասնակցել ցանկացողները կարող են հայտերը ներկայացնել Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժին մինչև հունիսի 5-ը։ Դա ինչ այսքան այս թողարկման համար։ Շարունակեք հետևել մեզ Ֆորտունայի եթերում ամեն շաբաթ օր և համացանցում Ֆորտունայի պաշտոնական կայքում ու YouTube-ի էջում։ Մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։ Ցտեսություն։